Օրերս ոստիկանության նոր Նորքի բաժնում գողության վերաբերյալ ահազանգ էր ստացվել։ Հայտնում էին, որ Սուրբ Սարգիս եկեղեցու մոտակա բակերից մեկում գողացել են նստարանին դրված տոպրակներ, որոնց մեջ եղել էր պլանշետ, հագուստ եւ այլ իրեր։ Տուժողին պատճառվել էր շուրջ 150 000 դրամի նյութական վնաս։ Հանցագործությունը կատարած անձին հայտնաբերելու ուղղությամբ նոր Նորքի քրեական հետախույզները անհետաձգելի միջոցառումներ ձեռնարկեցին։ Շուտով պարզվեց նրա ինքնությունը։ Սարի թաղում ապրող 43-ամյա տղամարդ էր։ Նույն օրը նա հայտնաբերվեց Սուրբ Սարգիս եկեղեցու մոտ գողություն կատարելու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության բաժին և տվեց ինքնախոստովանական բացատրություն։ Ոստիկաններին հաջողվեց նաև հայտնաբերել և արգրավել գողոնը։ Կատարվում է քննություն։